Հարցս կոնկրետ թեկնածու ինչի վերաբերում, պարոն Միրզոյան, ուզում եմ հասկանալ ինչի է ստեղ չի բարձրագույն դատական խորհրդի նախագահը, ով ներկայացրեց թեկնածուներին, և քանի որ ընթացակարգը ամբողջությամբ չի ավարտվել և չի ամբողջացել, ես խնդրում եմ պարզաբանեք, և նաև ուզում եմ տեղեկացնել, որ երեկվա և նախորդ օրվա թեժ քննարկումներից հետո օրենքով գողեր են կապվել ինձ, և սպառնալից, այսպես հայտարարություններով և այլ ընդ, իհարկե հասկանալի է, թե ովքեր են այսօր հովանավորվում դատական համակարգի կողմից, նաև այդ թվում նաև բարձրագույն դատական խորհրդի, ուրեմն զգուշացնում եմ, Սատանի մայլեն քյանդրբազություն չանեք, դուք իմ վախը վաղուց բռնել եք, ես 3.5 տարի առաջ, 3.5 տարի անազատության մեջ գտնվելով օրենքով գողերի հետ եմ նստել, քրեական հեղինակությունների հետ եմ առնչվել, այնպես որ ուրեմն վերընգեք տեղներդ, ձեր գործերով զբաղվեք, կգանք ձեր հետևից։